ուզում եմ սոցիալական կենսաթոշակների խնդրին անդրադառնալ 2022 թվականին ընթացքում կայացրած որոշումների արդյունքում կենսաթոշակները մի քանի երկու անգամ բարձրացել են երկու անգամ 1 հունվարին երբ որ կենսաթոշակը եւ սեպտեմբերին է բարձրացել եւ միջին կենսաթոշակը դարձել է 46200 դրամ 43500 դրամի փոխարեն, իսկ նվազագույն կենսաթոշակը 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Ծերության հաշմանդամության եւ կերակրողին կորցնելու դեպքում նպաստների չափը դարձել է 31600 դրամ, 26500 դրամի փոխարեն։ Բարձրացումների շնորհիվ աճել է նվազագույն կենսաթոշակի եւ պարենային զամբյուղի արժեքի հարաբերակցությունը կազմելով 76% 2018-ի 66%-ի փոխարեն։ Ես ուզում եմ հիշեցնել, որ 2023 թվականի հուլիսի 1-ից եւս 1 կենսաթոշակի ավելացում մենք կունենանք Հայաստանի Հանրապետությունում եւ նաեւ այս առումով պակաս կարևոր չեմ համարում թոշակառուներին անկանխիկ առևտրի դեպքում հետ վճարի համակարգը, որը էլի այսօր մենք տեսեք, մեկնարկից սա այն ծրագիրն է, երբ որ կենսաթոշակառուները անկանխիկ են առևտրին իրականացնում բանկային քարտով եւ որոշակի տոկոս իրենք հետ վճար են ստանում եւ ուզում եմ ասել, որ ասենք ապրիլի դրությամբ մեկ քաղաքացուն տրվող հետ վճարը միջինում եղել է 3140 դրամ։ Սա մոտավորապես այդքանով էլ միջինում թոշակը բարձրացրել ենք, հիմա մոտավորապես այդքան էլ կբարձրացնենք եւ դրա արդյունքում մի քիչ էլ կբարձրանա հետ վճարը եւ արդյունքում մենք կունենանք թոշակի բավականին շոշափելի բարձրացում եւ մեր քաղաքականությունը այս առումով իհարկե շարունակվելու է։ Իհարկե թոշակների բարձրացման չափը մեզ բնականաբար չի բավարարում, բայց նաև երբ որ ընթացիկ եւ կապիտալ ծախսերի մասին են խոսում, պետք է մի բան արձանագրենք, որ թոշակառուները այսօր մեր երկրի ամենամեծ սոցիալական շերտերից մեկն են եւ 560,000-ի կարգի թոշակառու մենք ունենք եւ Հայաստանի Հանրապետությունում նույնիսկ այդքան բարձրացումներից հետո աշխատում է ընդամենը 710,000 մարդ։ Այսինքն սա շատ կարևոր է, այս հարաբերակցությունը մենք պետք է հասկանանք, որտեվ այս աշխատող 710,000-ի ստեղծած արդյունքից է կախված, թե ինչքան թոշակ են ստանում թոշակառուները։ Էլ չեմ ասում, մոտ 90,000 ընտանիք էլ նպաստառու է։ Այդ 90,000 ընտանիքում կամ մարդիկ ակնհայտորեն, ովքեր աշխատունակ են, բայց գուցե նաև մեր սխալ քաղաքականությունների հետևանքով չեն աշխատում կամ չեն ուզում աշխատել։ Այսօր նաև ես ասեմ, որ տարբեր մարզային այցելություններ, նաև շին հրապարակներում լինելով կամ տարբեր ընկերությունների հետ շփվելով, այսօր հստակ Հայաստանում աշխատուժի պակաս կա։ Եվ մենք սա պետք է արձանագրենք եւ նաեւ հարգելի գործընկերներ, նաեւ խորհրդարանի աջակցությունն եմ ակնկալում մեր սոցիալական քաղաքականությունների բարեփոխումների ճանապարհին, որպեսզի մենք կարողանանք հնարավորինս արդար սոցիալական համակարգ ունենալ երկրում, որովհետեւ կարծում եմ, որ մեր նպատակը եւ նպատակակետը եւ մարտավարական եւ ռազմավարական պետք է լինի հետեւյալը, որ քաղաքացին Հայաստանի Հանրապետությունում պետք է լավ ապրի եւ նրա բարեկեցության մակարդակը պետք է շարունակաբար բարձրանա եւ սրա միակ ճանապարհը աշխատանքն է։